Հայրենական արտադրող, որ առաջնորդվում է «Ուժը հոսանքի մեջ է» կարգախոսով։ Անխոս, որովհետև մալուխների արտադրման ոլորտում տարածաշրջանում միակը առաջատարը հայկականն է, հայկական ընկերությունը։ Ծափարենք էլի։ Իսկ թե որ ընկերությունն է, ուշադրություն դեպի էկրան։ Առաջատար տեխնոլոգիաներ եւ որակի բարձր չափանիշ։ Տաշիր ընկերությունների խմբին պատկանող Ամպեր կազմակերպություն։ Ցածր եւ միջին լարման մալուխային արտադրանք թողարկող նորարարական գործարան, որ հանդիսանում է Հայաստանի էլեկտրական ցանցերի եւ մի շարք խոշոր կառուցապատող ընկերությունների առանցքային մատակարարը։ 4 տարի առաջ Տաշիր քաղաքում հիմնադրված Ամպեր արտադրական ձեռնարկության գործունեության հիմնական ուղղությունն ալյումինից, պղնձից եւ ալյումինի համաձուլվածքից պատրաստված հոսանքահաղորդիչ ջղերով մալուխների եւ մետաղալարերի թողարկումն է։ Միջին լարման մալուխների արտադրման ոլորտում լինելով տարածաշրջանում միակը եւ իրականացնելով որակի խիստ վերահսկողություն, Ամպեր գործարանի արտադրանքը մեծ պահանջարկ է վայելում նաեւ Ռուսաստանի Դաշնությունում եւ հարեւան Վրաստանում։ Ամպերի կարևորագույն առանձնահատկություններից են մշտապես նորացվող հոսքագծերը, վերջին սերնդի սարքավորումները, արտադրության մեջ տարբեր երկրներից ներմուծվող լավագույն հումքի օգտագործումը, լաբորատորիաներն ու հսկիչ սարքավորումները։ Ընկերության հիմնադիրների երիտասարդ ու նպատակասլաց անձնակազմի հետևողական աշխատանքի արգասիքը տարեց տարի ընդլայնվող գործունեությունն է, նոր գործընկերների հետ համագործակցությունը։ Ամպեր, որտեղ ուժը հոսանքի մեջ է։ ՀՀ էլեկտրահաղորդման ոլորտի առաջատար ընկերություն անվանակարգում The Leader 2025 մրցանակը շնորհվում է Ամպեր փակ բաժնետիրական ընկերությանը։ Մրցանակը ստանալու համար բեմ ենք հրավիրում Ամպեր փակ բաժնետիրական ընկերության գլխավոր տնօրեն Գարիկ Կարսլյանին։ Մրցանակը կհանձնի Հայաստանի Հանրապետության Կառավարման ակադեմիայի գիտական աշխատանքների գծով պրոռեկտոր Գայանե Հարությունյանը։ Բարի երեկո բոլորիդ։ Շնորհակալություն Վարկանիշ կազմակերպությանը այս շատ պատասխանատու գործը ինձ վստահելու համար։ Շնորհավորում եմ, մաղթում եմ մեծ հաջողություններ, թող մրցանակը նոր ձեռքբերումների, նոր արարությունների եւ նոր հաջողությունների մեկնարկ լինի։ Շարունակեք նույն ոգով։ Բարի երեկո ձեզ։ Նախ ուզում եմ ձեզան շնորհակալություն հայտնեմ ձեզ, տիկին Հարությունյան, ջերմ խոսքերի համար, եւ շատ ուրախ ենք, որ ձեզանից ենք ստանում այս մրցանակը։ Նախ նաև ուզում եմ շնորհակալություն հայտնեմ Վարկանիշ կազմակերպությանը, ժողովուրդ, անգամ շատ կայացած եւ խոշոր կազմակերպությունները ունեն գնահատված լինելու կարիք եւ շատ կարեւոր է այդ իրանց համար։ Նաև ուզում եմ շնորհակալություն հայտնեմ Ամպեր փակ բաժնետիրական ընկերության բոլոր մեր թիմից, որը որ գտնվում է դահլիճում, ժողովուրդ ջան, այս մրցանակը ձերն է եւ բոլորինս է, առանց ձեզ այս մրցանակը անհնարին է որ լինի։ Շնորհակալություն։